այսօրերին բարը բախտավար մեկական ատեսենք ինժերական տեխնիկական ծառայությունների արտահանմանը։ Այսօրեն ճանապարհի հիմնական տրանշներից մեկը մեկի կառուցման պայմանագրի ստորագրը գրվեց և շուտով գործարկվելու է, շինարարական ընթացք է, այդ ճանապարհը ամենադժվար հատվածներից մեկն է հանդիսանում։ Իհարկե այդ նմանատիպ աշխատանք իրականացվում է այլ երկրներում։ Եվ կառավարությունը մեր հիմնական նպատակներից մեկն է աջակցություն ընկերություններին, որ ներկայգտնվեն արտասահմանյան երկրների շուկաներում։ Մենք այսօր պարոն նախարարի հետ նաև խոսեցինք ճանապարհավճարների մասին։ Ճանապարհավճարների հարցը շատ կարևոր է, և ինչքան մենք կարողանանք կերճատենք այդ ճանապարհավճարները և զրույացնենք, ապրանքները ավելի էժան գնով կհասնեն վերջնական սպառողին։ Մենք այդ առումով շատ լավ քննարկում անցկացրեցինք, պայմանավորվածություններ ձեռք բերեցինք, որ ճանապարհավճարները հասնեն զրոյին։ Եվ պարոն նախարարը խոսք տվեցին, որ օրենսդրական համապատասխան գործընթացները Հայաստանի Հանրապետությունում տեղի կունենան ճանապարհավճարների հետ կապված։ Եվ դա շատ արդյունավետ կլինի երկու երկրների միջև հարաբերությունների, տնտեսական հարաբերությունների առումով։ Հաջորդ հարցը վերաբերում էր Արարատ գետի վերա երկրորդ կամուրջը ստեղծելու մասին։ Գիտեք, գործող կամուրջը շատ հին է և դրա թողունակությունը շատ քիչ է։ Մենք պայմանավորվածություն ձեռք բերեցինք ձևավորել աշխատանքային խումբ այդ կամուրջի կառուցման ուղղությամբ։ Հաջորդ հարցը վերաբերում էր Հայաստանի Հանրապետությունում բնականաշինության և նաև դեպրոցաշինության հարցին։ Մենք այդ ոլորտում ունենք շատ հարուստ փորձ, ունենք շատ լավ ընկերություններ։ Եվ այդ հարցի վերաբերյալ էր մենք պայմանավորվեցինք, որ համատեղ կոմիտե ստեղծենք։ Եվ եթե լինում են Հայաստանի Հանրապետության օրակարգում դեպրոցաշինական հարցեր, մենք կարողանանք այդ հարցում էլ ունենանք մեր ներգրավվածությունը։ Հայաստանի Հանրապետությունը շատ կարևոր նշանակություն ունի մեզ համար, մեր հարևանը, և Հայաստանը կարող է շատ առանցքային դրակատարություն ունենալ հյուսիս հարավ միջանցքի շրջանակներում։ Երկու երկրները կոնսենսուս ունեն այդ միջանցքի կառուցման հետ կապված, և հուսով ենք, որ ինչքան շուտ այդ միջանցքը կյանքի կոչվի, ներդրումների մասին են հարցնում, այս ծրագրում ավելի քան 200 միլիոն դոլար է։